Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ եւ այս տեսանյութը դիտող հյուրեր։ Դուք Միլայի խոհանոցում եք։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել դդմիկով ջերեփուկի մի անչափ համեղ եւ գեղեցիկ բաղադրատոմսով։ Ստացվում է ոչ միայն գեղեցիկ եւ համեղ, այլ նաեւ ջանքեր չի պահանջում։ Փոխարենը արտակարգ արդյունք եք ստանալու։ Եվ այսպես վերցնում ենք մի քանի միջին չափի դդմիկներ, ես վերցրել եմ 3-ը։ Լվանալուց հետո մաքրում ենք պոչիկներից եւ ուղղահայաց բաժանում 2 մասի։ Բարեկամներ, խորուրդ չեմ տալիս դդմիկը կեղևազրկել, որովհետեւ դդմիկի կեղևը եւս լի է վիտամիններով եւ չարժե դրան կորցնել։ Եվ այսպես բոլոր դդմիկները բաժանում ենք 2 մասի եւ փորում միջուկը։ Իդեպ միջուկը եւս չարժե դնել, որովհետեւ դա եւս պետք կգա մեզ։ Եվ այսպես դդմիկները կիսում ենք 2 մասի։ Այնուհետև, երբ դդմիկները կտրված պատրաստ են, ես վերցնում եմ սուր ծայրով որևէ գդալ եւ ահա այսպես փորում հեռացնում եմ դդմիկների միջուկը։ Բարեկամներ, այս միջուկը եւս չարժե դնել, որովհետեւ ես սրանցից հիանալի աղցան եմ պատրաստում։ Դուք էլ կարող եք դա օգտագործել։ Բարեկամներ, այս ընթացքում տաքացրեք ջեռոցը 180 աստիճանս ցելսիուսի։ Իդեպ բացի միջուկից մաքրելը երբեմն անհրաժեշտ է լինում, որ դդմիկների վրա կտրված քարվի ահա հեռացվի այս կորավուն մասը, որպեսզի դրանք ջեռոցի թիթեղի վրա հավասար եւ անշարժ դրվեն։ Ահա այսպես։ Եվ այսպես դդմիկ նավակները պատրաստ են՝ միջուկից փորված, մեջքի հատվածում հարթեցված։ Ես դրանք հավասար շարում եմ ջերոցի ամանի մեջ, ահա այսպես, երեսներին ցանում եմ աղ եւ ավելացնում մի քիչ ջուր, մոտ 70 մլլ, այնքան, որ ուղակի խոնավությունից դդմիկները փափկեն։ Բարեկամներ, շատ խոհարարներ բանջարեղենը ջերոցում պատրաստելիս դրանք պատում են բուսայուղով։ Այս անգամ ես չեմ անի այդպես, որովհետև դդմիկ նավակները ես լցոնելու եմ միջուկով, որի մեջ բավականաչափ յուղային մաս արդեն իսկ կա։ Վերջ, դդմիկները ես տեղափոխում եմ ջերոց, նրանք այնտեղ պետք է մնան ուղիղ 10 րոպե։ Իսկ այստեղ տակացնում եմ կարակ, որի վրա կավելացնեմ 1 ճաշի գդալ ձիթապտղի յուղ։ Եվ տավարի աղացած միս։ Բարեկամներ, աղացած միսը կարող եք փոխարինել հավի կտրատած կրծքամսով, ազդրամսով, հավի աղացած մսով, մի խոսքով այն ամենով, ինչը ձեր ճաշակով է, ինչը դուք նախընտրում եք։ Մինչև միս այստեղ տապակվում է, ես կտրատելու եմ սոխը։ Արագ-արագ պետք է կտրատեմ սոխը։ Բարեկամներ, իսկ թե ինչու եմ ես շտապում սոխն ավելացնել մսի վրա, որը դեռ չի հասցրել տապակվել, բացատրեմ, որովհետև ուզում եմ միսը ոչ թե տապակվի, այլ շոգե խաշվի սոխի արտադրած հյութի մեջ, որովհետև այն ամենը, ինչ տապակվում է, արդեն իսկ առողջ սնունդ համարվել չի կարող, իսկ ահա այսպես ուտելիքը և համեղ է ստացում, և նաև չափազանց առողջարար, այսպես թե միսը և թե սոխը տապակված չեն, այլ շոգե խաշված։
Ահա այսպես մի քիչ խառնելուց հետո ես փակում եմ կափարիչը եւ թույլ եմ տալիս, որ սոխն ու միսը շոգեխաշվեն յուղի մեջ։ Ահա այսպես այնուհետև քերում եմ սխտոր։ Բարեկամներ, այս ուտեստի մեջ սխտորը շատ լավ է համադրվում։ Վերցրեք երկու մեծ ատամիկ սխտոր։ Իմ սխտորը մանր էր, դրա համար ես մի քանիսն եմ վերցրել։ Սխտորը քերում եւ ավելացնում եմ անմիջապես մսի վրա։ Բարեկամներ, վերցրել եմ կարմիր պղպեղ, մեզ մի քիչ կծույցուն է հարկավոր, հիմա կկտրատեմ և կավելացնեմ մսի վրա։ Ահա, այսքանը կարծում եմ բավական է։ Եվ անցնում ենք միսը համեմելու։ Արդեն իսկ անուշ բուրող մսի վրա ես ավելացնում եմ նաև երկու դափնու տերև տակ ջրով լվացված։ Բարեկամներ, դա շատ կարևոր է, անպայման պետք է լվանալ դափնու տերևը։ Եվ այսպես խառնում եմ մի փոքր, մինչև դափնու տերևը ընդարձակի իր համն ու բույրը։ Այնուհետև ավելացնում եմ կես թեյի գդալ համեմի աղացած սերմի փոշի կորիանդր, մի քիչ սև պղպեղ, աղ եմ ավելացնում և կարմիր աղացած փոշի պղպեղ սիրելիներս։ Խառնում եմ զանգվածը, այնուհետև պետք է կտրատեմ լոլիկը։ Բարեկամներ, ինձ այս լոլիկի միայն կեսն է հարկավոր, պետք է կտրատեմ շատ մանր քառակուսիներով, ավելացնեմ մսին և իսկույն անջատեմ կրակը։ Մեզ հարկավոր չէ, որ լոլիկը շատ եփվի և փափկի, պետք է մսի ջերմությամբ մի փոքր շոգի խաշվի և վերջ։ Մեզ հարկավոր է նաև մի փոքր փունջ մաղադանոց, որպեսզի խճողակի համը ավելի ամբողջական և հագեցած լինի։ Եվ վերջ, խճողակը պատրաստ է, բարեկամներ, ջեռոցից հանում եմ արդեն իսկ շոգի խաշված դդմիկ նավակները, տեսեք, պատառաքաղով ստուգում եմ, մի անգամ այն պատրաստ վիճակում են, այլ դենտե վիճակում, չպետք է դդմիկը շատ փափկի, նրա խրթխրթանությունը պետք է պաշտպանվի։ Եվ հիմա յուրաքանչյուր նավակ խճողում եմ արդեն իսկ պատրաստ մսե այս միջուկով սիրելիներս։ Եվ ահա, մեր դդմիկ նավակները խճողված, լցոնված են, հիմա յուրաքանչյուրի երեսին ես առատորեն պանրի քերուկ եմ շաղտալիս և նորից տեղափոխում ջեռոց, այս անգամ այնքան ժամանակ, մինչև պանիրը լիարժեք հալչի և մի փոքր էլ վարդագունի։ Բոլոր մյուս բաղադրիչներն արդեն իսկ եփված պատրաստ են, մնում է միայն պանիրը։ Սիրելիներս, ասացեք, որ շատ հեշտ էր, շատ արագ, իսկ համի մասին կխոսենք, երբ ինքներդ պատրաստեք ու կիսվեք ձեր տպավորություններով։ Չմոռանաք ինձ միանալ Instagram-ում, Facebook-յան իմ խմբերում և TikTok-ում։ Ես սիրով սպասում եմ ձեր արձագանքներին։ Բարեկամներ, երբ ջերեփուկը դեռ տաք է, նրա վրա անմիջապես մանր կտրատած սամիթ եմ ավելացնում, այսպես թե համն է շատ ավելի ընդգծված դառնում և թե տեսքն է ամբողջանում, ասացեք, որ շատ գեղեցիկ է իմ ջերեփուկը։ Ահա եւ վերջ, սիրելի բարեկամներ, համեղ, գեղեցիկ, շքեղ ուտեստը պատրաստ է։
անպայման փորձեք եւ շատ գոհ կլինեք։ Կտրենք նաեւ միջուկից սիրելի բարեկամներ եւ տեսնենք թե ինչպիսին ստացվեց մեր ջերեփուկը։ Տեսեք, հոմեղ եւ շատ հետաքրքիր։ Այսօր էլ այսքանը սիրելիներս, անչափ շնորհակալ եմ ձեր ջեր մեկնաբանությունների, հավանումների, դրական արձագանքների, այն ահրելի բարի լիցքերի համար, որոնք դուք ինձ եք ուղում, այնինչ ինձ եք ուղում, տասնապատիկ վերադառնում է ձեզ, սիրով ձեր, Միլա։